մեզ միացել են մեր ժամերության ուսումնական ամեն ուղղակյա մեր քոլեջի ուսանողները, իրենց ստորակումները, ասուրդերով, և ծնողների մի խումբ, ովքեր հարմար են եղել իրենց երեխաների հետ, որպես այ առաքելական սուբյեկտ եկեղեցու դժոխքներ, որ սկսել դա ուսումնական այս ժամերությամբ ձեռնարկել են ասել։ Ձեր ողորմյան, ձեր ողորմյան, ձեր ողորմյան պահման ինչ և հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա, և ողորմյա, առաջի կաթյա, հավատավոր տարակուս Աստուծո, ընդովանյա Սուրբ և պատվական աչիվը Թովի խաղաղության, հրկյա, ազատյա, հերևելի և հանրելույն թշնամույն, արժնավորյա գողության, հարավորել ասկետը փոխվել ձգողվույն, այժմ և միշտի հավիտյան ստավիտելուց, ամեն, որդյա դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Եվ հավատքին զորացում բանկերի ձեզ համերից, բարի առավոտ, բարի օր, հորս։